Слава Синаджу. Слава, merci. Ինչ ես անել լուբեմ, ուզում ես կռայեմ, երկելու ես։ Այո։ Նանքան ծիմացա։ Ինչ ես երկել։ Musical is me hatvats, don't rain on my parade. Նու մյուզիկալ արդեն պատկերացնում որ պետք է լինես ակտիվ, չգիտեմ, շարժ, տենց չէ ինչ որ։ Դե ես կբուդու ստարացա։ Հետո ժյուրին դրա շատ ուշադրություն դա դարձնում, կարող լավ երգես, բայց լավ չկատարես բեմում, մարա մյուզիկալ պետք է շատ շարժվես, հա, այդ ամինչը ցույց տաս, այսինքն լինես մաքսիմալ ակտիվ։ Մյուզիկալը դա պահանջում է։ Քեզ հաջողություն եմ ասում։ Մերսի շատ։ Ուդաչի։ Спасибо։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինա Սայեդյան, 16 տարեկան, եկել եմ հայկական X Factor Մոսկվայից։ Երբ եք եկել Մոսկվայից։ 3։ Բարի գալուստ։ Շնորհակալություն։ Այդ դիկտատորուն պատահական գարիկը ոչի եղել։ Շամը քանիս ենք դուք իջել։ 8-ից, 7-ից, 8-ից կես, արդեն ստեղ եմ եղել։ Առավոտյան։ Չէ։ Վեճերում։ Ա, չէ, ես չեմ եղել, ես չեմ եղել։ Ես չեմ եղել, ես ժամերին չեմ իջնում։ Ինչով եք զբաղվում Մոսկվայում։ Զբաղվում եմ էստրադային վոկալով արդեն почти 4 տարի։ Посещаю հայորդաստուն при Армянской апостольской церкви. Там посещаю армянский народный хор и армянские народные танцы. Մի խոսքով ապրում եք Ռուսաստանում, բայց Հայաստանում։ Բարև ձեզ, ես Ինա Սայեդյան եմ, 16 տարեկան, եկել եմ հայկական X Factor Մոսկվայից։ Ծնվել եմ Վայոձորի Վայք քաղաքում ու անցկացրել եմ այնտեղ իմ առաջին մանկության տարիները։ Երբ որ դարձա 5 տարեկան, գնացինք ընտանիքով ապրել Մոսկվա, սկսեցի զբաղվել երգով։ Դենց երգով զբաղվում եմ 3 տարի, որից որ մի տարին համարյա չեմ զբաղվել, որովհետև առաջացան զդարովի հետ կապված պրոբլեմներ, համարյա մի տարի չեմ երգել, որովհետև ինձ թույլատրված չէր երգել ու հաջորդ տարուց սկսեցի ավելի լուրջ, ավելի ուրիշ մոտեցում ունեցամ վոկալի հանդեպ, սկսեցի զբաղվել վոկալով։ Արդեն մի տարի զբաղվում եմ հայկական պարերով հայորդաց տանը, որոշեցի, որ պետք է իմանալ պարել հայկական, մեր հայկական պարերը, սկսեցի հաճախել հայկական պար, նրանց հետո հայորդաց տանը ինձ նաև հետաքրքրեց հայկական երգչախումբը ու սկսեցի հաճախել նաև արմյանսկի խոր։ Փոքրուց նկարել եմ, մինչև հիմա այդ սերը նկարելու հանդեպ մնացել է, նկարում եմ փոքրիկ նկարներ գուաշով, մատիտով, գրաֆիկա, կամ նույնիսկ նկարի վրա սիրում եմ փայլեր, հետաքրքիր գույներ տալ։ Չեմ մտածել, որ կգամ Հայաստան հենց հայկական X Factor-ի համար, ես նստվածվեմ, որ արդեն այստեղ հիմա, այստեղ եմ, որ ցույց տամ իմ վոկալային տվյալները ու շատ հուսով եմ, որ կանցնեմ առաջ այդ նախագծում։ Ո՞վ է ձեզ խորհուրդ տվել գաք X Factor։ Ինքս եմ շատ երկար ժամանակ ուզում մասնակցեմ։ Երկար ժամանակ ինձ պատկերացնում էին ձեր առաջ, ոնց կանգնում եմ, представляюсь, как пою. В общем, так родители тоже предложили, чтобы я поучаствовала. В общем, все мои родные, я в том числе тоже очень хотела поучаствовать. Вот. Молодец ты. Դրանք էլ են եկել ձեզ հետ միասին Երևան։ Ոչ, ես մենակ եմ եկել։ Մենակ եք եկել։ Այո, բայց այսօր իմ հետ группа поддержка եմ իմ родственниկներն են։ Բարեկամները։ Այո։ Это мы. Տատիկա, քույրիկա, եղբայրը։ Երբ դուք պատկերացնում էիք ժյուրիի առջև կանգնած ձեզ, այնտեղ պատկերացումների վերջում ի՞նչ էր լինում։ Ժյուրին ի՞նչ էր ասում։ Այո, 3 հատ այո։ 3 հատ այո, 4 պիտի լիներ օրենքով։ 4-ը հատ։ Նա պատկերացրել է, որ Շուշանիկ Արևշատյանը պետք է մեկնի, այդ ամինչը տեսել է։ Լավ, չտանջենք։ Եկեք լսենք ձեզ։ And the sun's a ball of butter. Don't bring her on a cloud to rain on my parade. Don't tell me not to fly, I simply got to. If someone's taken, spill it, it's not you. Who told you you're allowed to rain on my parade? How much of my bed down? How
guitar. I guess I didn't make it, but whether on the road, so sheer perfection, a fake light of a no soul flies complexion, a Cinderella, shiny apple of the eye. I'm gonna fly once, I gotta try once, only can die once, right, sir? Ready for me love, cause I'm Capri. I simply gotta match my heart is stronger. Don't bring her on a cloud to rain on my parade. I'm gonna leave and leave now. It's what I want, I know how. One row for the whole ship, babe. One throw that bell will go play. I on the target away. One show on the shore away. I stay with Gnaz, Gjutsa. Hey, Mr. Erskine, here I am. Oh, much my best. I'll be inside your trunk. And if I'm found out, you don't have pets, sir. At least I didn't think it had, sir. Yes, I didn't make it. Get ready for me, love, cause I'm a comer. I think we got a match, my heart is over. Nobody, no, nobody is gonna rain on my parade. Ես քեզ ասում եմ, այո! Մերսի! Այո, այո! Շնորհակալություն! Դու գիժ ես! Այո! Շնորհակալություն շատ! Ուր էի, դա էի Սնողներին ասաթողգան, անցել ես աջորդքի։ Լավ, այման, շնորհակալություն, ստեսցում։ На сцене просто нереальная атмосфера, все так поддерживают меня, и это очень приятно, и дает силу какую-то, что дает нормально и хорошо выступить. В общем, очень приятная атмосфера, и еще в Армении это все находится. Все отлично, просто настроение супер. Ба, ба, что нам время, мы с Меканкам тапаром, и кэс, апрезду. Ես ուս մի անգամից հոգնածություն բան, սենց սաղ դուրսագա, ես սպակտր ես տարվա, ես այս ֆակտր, այս սենց էներգիա հալ որ չեմ տա, ես իչ բում է։ Алло, мам. Алло. X-Factor is in Zango. Мне сам цель в Ере Катаев. Спасибо. Ну как у тебя настроение? Отличное просто, я в таком легком шоке. Я сейчас дурахом, сейчас.